այս շենքը պիտի մաքրվի։ Այնպես ինչպես պիտի մաքրվեն բոլոր դատարանների շենքերը։ Պիտի մաքրվեն օրենքի դեմ գործող դատավորներից։ Պիտի մաքրվեն օրենքը ոտնահարող դատավորներից։ Դա ես անելու եմ։ Այմա ես թողնելու եմ, որ իրանց տղաները գնան արտասահմաններում, չգիտեմ, տարբեր տեղերում հայազգի իրավունքները պաշտպանեն։ Ես իրանցով եմ զբաղվելու։ Ես միայն նվիրելու եմ ինձ վետին, ես ուրիշ բանով չեմ զբաղվելու։ Թող որևէ մեկը մոռանա, որ արդեն ազգային անվտանգություն եւ այլ այդ կարգի խնդիրներ Ստեփան Սաֆանի ուշադրության կենտրոնում են։ Ես զբաղվելու եմ իրանցով, իրանց տղաները, իրանց բալիկները, իրանց այն գիտունիկները թող գնան, սահմանը պահեն, թող գնան, սահմանը ամրացնեն։ Թողելու եմ իրանց, ինչպես իրանք 20 տարի թողել են մեր վրա, որ մենք մնացածը պահենք իրանք այստեղ, իրանք անելիքը արել են, հիմա իրանց ուղարկելու ենք այնտեղ։ Ես զբաղվելու եմ իրանցով։ 3 գործ միայն Զարուհին Աղաշխանից է գալու, 2 գործ, ըստ որ մեկը Խաչաձևում է, ինքը եւ Արմենուհի Բադիրյանը, 2 գործ իրանից է, խոստանում եմ, դա ես։ Ես երբեք ես այս ամեն ինչը չեմ դարձել անտական խնդիր։ Ես չեմ ուզեցել իր նկատմամբ այս ամեն ինչ անձնական դաշտ տեղափոխվի, բայց եթե կարողանում ենք գալ թքել հասարակության երեսին, ժպտալ, մի հատ ներողություն չասել ու նիստին ընթացքում ասել, կարող եք նկարագրել, թե Ստեփան Սաֆարյանի ինչ հետևանքներ ա ունեցել։ Ասենք 600,000 դրամ, 650,000 դրամ իմ երեխայի փողից գողացել են։ Ու փողի խնդիրը չհավատացնում եմ ձեզ։ Ես ավելին եմ ծախսելու, պետ տուրքերի վրա ավելին եմ ծախսելու։ Վստահ եմ լինի, այդքան փող ունեմ, ծախսելու եմ այդ բոլոր գործերը գտնելու եմ, բոլորին հայտնաբերելու եմ։ Չի կարելի, չի կարելի ուղղակի ոտնահարել մարդու արժանապատվությունը։ Սա արժանապատվության խնդիր է, եւ սա իմ իրավունքի խնդիրը չի միայն։ Սա սարսափելի մի բան է, որովհետեւ դուք եւ որ մյուս գործերը կարդաք, թե խիզախ դատավորը ինչեր է արել, այն ժամանակ կգաք, հարցազրույց կվերցնեք, եւ ես խոստանում եմ մանրամասն պատմել ձեզ, թե ինչ ողբերգություն է թաքնված այդ գործերի տակ։ Եվ ինչպես է այդ գործերով ինքը առանց խղճի խայծ զգալու պեչատը խփել Հայաստանի Հանրապետությունից ու քաղաքացու դեմ որոշում կայացրել։ Եվ թող որևէ մեկը չներկасնի հետապնդում։ Իրենք հետապնդում են Հայաստանի Հանրապետության արդարադատությանը։ Իրենք հետապնդում են Հայաստանի Հանրապետության քաղաքացու իրավունքը։ Իրենք ցավ են պատճառել, իրենք ցավեցրել են հասարակությանը։ Ես իմ գործով ոչինչ, ես արդեն անցել եմ։ Որոր Տատյանն ասա, մարդու իրանքների Եվրոպական դատարան են դիմելու, վստահ լինեն, իրենք վճարելու են Հայաստանի Հանրապետությանը պատճառված փողերը, թող որևէ մեկը չմտածի, որ անպատիժ գնալու է։ Այնտեղ մի հատ դատավոր եկել էր, ասում էր, զառա վեր կաց տեղը նստեմ, բոլորը հասցնելու եք իրար տեղ նստեք, որտեղ ստեղով որ դատավորներից եկել էր, բոլորը մարդու իրանքների Եվրոպական դատարանում Հայաստանի Հանրապետության դեմ վճռների պատճառ են դարձել։ Ու ուզում եմ, որ ես հանդուրժող լինեմ, ինչի նկատմամբ։ Ես այն կողմում կանգնած մարդկանց հետ ինչ ընդհանրություն կարող եմ ունենալ, կարող եք ինձ բացատրել։ Նրանք հետապնդում են ինձ, նրանք հետապնդել են այստեղ կանգնած մարդկանց։ Այ այստեղ դուից եմ կրկնում, մարդիկ կան, տուժածներ կան, իր գործերով 7 տարի մարդը դատարաններում է, 7 տարի նույն դատավորի, մեկից վերցնում են գործը, Արմենուհի Բադիրյանից վերցրել են գործը, մակագրել են Զարուհին Աղաշխանի։ 10 տարում 10 դատավոր աշխատել են քաղաքացու սննկաստելու ու ունեզրկելու համար։ Բա լավ, 10 դատավոր հատակ ուղարկեն նրանց ինչքան հանդուրժենք, ասում են, չգիտեմ, սև ու սպիտակ մի արեք, նախկիններ, ներկաններ մի արեք, չգիտեմ, ինչ անենք, ասենք ես ինչ անուն տամ իրանց, այդպես եկան, 5 րոպեով են հաղթել, ոչինչ, 5 րոպե թող ուրախանան, ոչինչ։